ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի համանախագահները նոյեմբերի 19-ին Ադրբեջանի կոչ են արել հնարավորություն տալ վերադարձնելու խոցված ուղղաթիռի զոհերի մարմինները։ Արդեն 8 օր է, ինչ Ադրբեջանը թույլ չի տալիս մոտենալ իր կողմից խփված Ղարաբաղյան Մի-24 ուղղաթիռի անկման վայրին։ ԵԱՀԿ-ը Մինսկի խումբը կրկին հայտնելով իր խոր մտահոգությունը դեպքի արդիվ, Ադրբեջանին հասցեագրված հայտարարությամբ հանդես եկավ, չմոռանալով կրկին երկու կողմերին կոչ անել հարգել հրադադարը։ Դավիթ Սանասարյանը, որը նոյեմբերի 17-ից հացադուլ է սկսել ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի առջև, Մինսկի խմբից ավելի գործուն քայլեր է պահանջում։ Համանախագահների հայտարարությունը նա ողջունելի, բայց ուշացած է համարում։ Տղաների դուրս գալը առաջ հերթին պետք է ԵԱՀԿ-ին, հատկապես Ամերիկային ու Ֆրանսիային, քանի որ նրանք բոլոր ամբյոնները օգտագործելուց խոսում են մարդու իրավունքների մասին, ազգերի իրավունքների մասին, ու այստեղ բաց երկրի տակ խոշտանգվում են տղաները։ Ու իրանց պետք է, որպեսզի իրանց մարդու իրավունքների պաշտպանի իրանց անունը գետնով չտան, չնայած բազմաթիվ դեպքերով տվել են արդեն։ Սանասարյանը վստահ է, որ Ադրբեջանը չի համաձայնի ԵԱՀԿ պահանջին, նա ավելի կտրուկ գործողությունները պահանջում Ադրբեջանի դեմ։ Իմ պատկերացմամբ պետք է սանկցիաներ նշանակեն Ադրբեջանի նկատմամբ, եթե չար, հարցը պետք է առաջ մտցնեն անվտանգության խորհուրդ, սանկցիաներ պետությունները իրենց մակարդակներով փորձեն ազդեն, որտեվ եթե մի քիչ ուշացնեն, չգիտեմ, այնտեղից ինչ կարելի է դուրս բերել։ Սանասարյանն ասաց, որ եթե զիջումներ լինեն, դրանք լինելու են հայկական բանակի հակահարվածի վախից միայն։ ԵԱՀԿ գրասենյակից երեք մոտեցել են Սանասարյանին, հայտնելով իրենց զորակցությունը։ Ասաց, որ պալատ նստած չեն և Վիենան ամեն ինչ փորձում է անի, ԵԱՀԿ-ի գլխավոր գրասենյակը ամեն ինչ փորձում է անի, ղեկավարությունը, որպեսզի դիվանագիտական ճանապարհով արձելուցվի և չվերացվի պատերազմը։ Եվ իմ ուղերձ հենց դա է, որ ուշացնեք, պատերազմը սկսելու։ Վերջին 8 օրվա ընթացքում ուղղաթիռի խոցման վերաբերյալ հայտարարությամբ հանդես են եկել Մինսկի խմբի համանախագահ երկրները և Եվրամիությունը, մի շարք կազմակերպություններ, այդ թվում ԵԱՀԿ-ն և Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը։ Սովորական դարձած մտահոգություն հայտնելու և կողմերին հորդորելուց ձևակերպումից բացի, միջազգային դերակատարներն ու միջնորդները գործուն քայլեր կարծես չեն ձեռնարկում։ Շաբաթվա սկզբին ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկը նախատեսում էր այցելել ուղղաթիռի անկման վայր, սակայն Բաքուն հրաժարվեց նրան տրամադրել անվտանգության երաշխիքներ։ Իսկ զոհված օդաչուներին վերադարձնելու հետ կապված Ադրբեջանի ռազմագերիների, գերիների և անհայտ կորածների պետական հանձնաժողովը հայտարարել, թե թույլ կտան օդաչուների մարմինները վերցնել, եթե հարկ համարեն։ Հայաստանի պաշտպանության նախարարի խոսնակ Արտուր Հովանիսյանը հիշեցրեց 1949 թվականի Ժնևյան կոնվենցիայի մասին, որը ստորագրել է նաև Ադրբեջանը։ Կոնվենցիայի 15-րդ հոդվածը ասում է. Ամեն անգամ և հատկապես մարտերից հետո ընդհարման մեջ գտնվող կողմերն անմիջապես բոլոր միջոցները պետք է ձեռնարկեն, որպեսզի որոնեն և հավաքեն վիրավորներին և հիվանդներին, նրանց պաշտպանեն կողոպուտից և անվայելուց վերաբերմունքից, ինչպես նաև որոնեն մահացածներին և նրանց պատսպարեն կողոպտելուց։ Օգոստոսյան դեպքերը և ուղղաթիռի դեպքը 1994 թվականին հաստատված զինադադարից հետո ամենալուրջ խախտումներն էին։ Միջազգային հանրությունն ու միջնորդները, սակայն, շարունակում են մնալ նույն ձևակերպումների մեջ, ոչ թե մեկ կողմին, այլ կողմերին կոչ անելով համագործակցել և գործադրել բոլոր ջանքերը հանգուցալուծելու մարդասիրական այս խնդիրը։